Իմ հոգու տուն Գյումրի։ Այսպես է կոչվում նկարների շարքը, որում գյումրեցի ընտանիքների միասնությունը, սովորույթներն ու ավանդույթներն են, իսկ հեղինակը Գեղագիտության ազգային կենտրոնի Գյումրիի մասնաճյուղի տնորեն Սուսաննա Մկրտչյանն է։ Այդ շարքի նկարներից մեկը ներկայացված է կենտրոնական հրապարակում բացված ժամանակավոր տաղավարում։ Նկարում Ալեկ Պոլցի ընտանիքի ավանդույթներից մեկն է ընդգծել հեղինակը։ Վերցրել եմ ամբողջ Գյումրվա կենցաղը, սովորույթները, որովհետև այդ բոլորը նաև մշակույթ է, բոլոր միասին վերցված։ Սա այն պահան է, երբ տատն ու պապը մադաղ են խոստացել թոռների համար, և Ալեքսանդրապոլում սովորույթ է եղել, երբ որ մատաղ են արել, մատաղացու հետ նկարվել են անպայման։ Գեղանկարչական գործը 15,000 մանր կտորներից բաղկացած փազլի է վերածվել, իսկ նկարի ընտրությունը պատահական չէ, այն խորհրդանշական է։ Մատաղի զոհաբերության թեման, որը նկարի առանցքում է, նաև Գյումրին առանց տնակների հիմնադրամի ակցիայի հիմքում է։ Ցանկացած գյումրեցի և ոչ միայն նրանք, նվիրաբերելով սիմվոլիկ 1000 դրամը կարող է օգնել անօթևան ընտանիքներին։ Հիմա մենք ինչ որ անում ենք, սա մատաղի նման մի բան է, որ հյուլե հավաքում ենք, և մի ընտանիք պիտի երջանգանա, որ իր գրխի վրա տանիք ունենա, և յուրաքանչյուր մարդ, ով գոնե մեկ կտոր է առնում, պիտի մտքում ինքն իրեն բավարարված զգա։ Եթե առաջվա առողջությունս տեղը լիներ ու հնարավորությունս այնքան լիներ, որ ամեն մեկին մի հատ բնակարան նվերտայի, հիմա էլ ինչքան հնարավորություն ունենք, այդքան թորնիկներից, հարսից, մեր անունից խնդրեմ, 5 հատ վերցրել ենք, 5 հատ կկպցնենք այնտեղ։ Արդեն մոտ 400 կտոր գնել ու փակցրել են։ Առաջին 10 կտորները վարչապետն է ձեռք բերել, դրանցից 9-ը փակցված են, իսկ 1-ը Նիկոլ Փաշինյանը իր հետ է տարել։ Այդ, ինչպես նաև ամենավերջին կտորը փակցնելու իրավունքը, կրկին գործադիրի ղեկավարինն է։ Վարչապետի հաջորդ այցը Գյումրի անկախության տոնին է, նույն օրն էլ կամբողջանա փազլը։ Վարչապետը 10 կտոր գնեց, և մեր կամավորները ճիշտ ասած տեղադրեցին և բացումը արեցին այդ 10 կտորով, հետո նոր խորհրդի անդամները, հետո քաղաքացիները, ինքը վերցրեց իր հետ այդ մեկ կտորը, չգիտեմ, անվանական կտորը խնդրեց պահենք մեր մոտ, որպեսզի չկորցնի։ Ամենայն դեպս, եթե կորցրած լինի, հոգ չէ, որովհետև այդ ինքն իրենով արդեն վարչապետի կողմից գովազդ էր մեր համար, որովհետև այս ընթացքում այս 2-3 օրը բոլորը հարցնում են, ինչի այդ մի կտորը դադարեց։ Հաշվարկել են, օրական 300-ից 400 կտոր պետք է վաճառեն մինչև սեպտեմբերի 21-ը փազլն ամբողջացնելու համար, իսկ ակցիային մասնակցել ցանկացողները օր-օրի են ավելանում, հատկապես շտապում են իրենց ներդրումը ունենալ նրանք, ովքեր ապրել են տնակում ու գիտեն, թե ինչ բան է տարիների սպասումը ժամանակավոր կացարանում։ Ոնց որ թեթևացած լինեմ, ես իհարկե նորից եմ կրկնում, ես զգում եմ, ես ապրել եմ, ես վերապրել եմ այդ տնակային պայմանների ամբողջ գործընթացը, 20 տարի շարունակ ես բնակվել եմ տնագում, ահավոր բան է, ամառը շոգ է, ձմեռը ցուրտ է։ Ես Գյումրի պաշտեմ, գյումրեցի կողմի, կնոջ կողմից չեմ լինի, թող կանայք կպցնեն, ես տղամարդի երեսի մասը կմասնակցեմ։ Մինչ գյումրեցիներից շատերը որոշում են, թե փազլի որ կտորն է իրենցը, Գյումրին առանց տնակների հիմնադրամը ապագա բնակարանատերերին է ընտրում շահառուների մեծ ցանկից։ Հիմնադրամի թիրախային տարածքը նախկին բուսաբանական այգու տնակային թաղամասն է, որոշել են առաջնահերթությունը պետք է տրվի բազմանդամ ընտանիքներին։ 207 տարածքն է հիմնադրամը տներ հատկացնում, բայց 207-ից ունենք մի քանի հոգի ընտրված, որոնք խորհրդին պետք է ներկայացնենք, ու եւ խորհուրդը պետք է հաստատի ու, բայց քննարկման արդյունքում, երբ որ այս պրոյեկտը հաստատել ենք, այդ ժամանակ խոսացել ենք խորհրդի անդամների հետ, եւ որոշումը այսպես է կայացվել բազմանդամ ընտանիքներին, որտեղ կան 4, 3 կամ 5 անչափահաս երեխաներ։ Սա Գյումրին առանց տնակների հիմնադրամի մեծ նախաձեռնություն էր գործնեության հարկադրված դաթարից և տնորենի փոփոխությունից հետո, նախկին 2 տնորենների միջև անհամաձայնություններից ու քրեական գործերից հետո հիմնադրամը վերադարձել է բնականոն աշխատանքի։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։